Եկել է ճաշ դառել։ Ինչի ժամը քանիսն է։ Մկների ամիսն է։ Ճիշտ ասած, այս ամիս մի քիչ երկար ձգվեց։ Ինչքան։ Այ էսքան։ Այդքանը կապ չունի, կարևորը հոգու մաքրությունն է։ Ինչու եք այդպես ասում։ Իսկ եթե տունը կեղտի մեջ կորած է, ո՞վ է մեղավոր։ Սադամ Հուսեյնը։ Գեորգի Մինասյանը։ Չիբուրաշկան։ Որ ասեմ ես կհավատաս։ Արգիշտին, Մենուայի որդին։ Մեղավոր են որ։ Բա ինչ են։ Ինչքան։ Այ էսքան։ Այդքանից հետո Չաչալ պետո։ Չէ, լավ փարթամ մազեր ուներ։ Գեղեցիկ երկար ոտեր ուներ։ Կապույտ աչքեր, էրոտիկ ժպիտ եւ սեքսուալ ձայն։ Ու вообще թաղում լավ էլ հարգված տղա էր։ Ինչքան։ Այ էսքան։ Դե ես էլ մեր դասարանի ամենասիրուն տղան եմ եղել։ Ոյ, դե լավ էլի, վերջացրեք։ Ես ձեզ հետ համաձայն եմ, երկարացնելու կարիք չկա։ Որովհետև 100-ի կեսը 50-ն է։ Կեսն էլ մի 60-ն է։ Ես ձեզ հետ համաձայն չեմ, նրանք շատ անկաշառք մարդիկ են։ Ոյ, դե լավ էլի, վերջացրեք։ Հենց այդպես էլ արեցինք, ամբողջ կուրսով գնացինք դասախոսի տուն։ Ու տեսանք Ավտոյի դալալներ։ Յո դասենի։ Կարեն։